Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում կարևորի մասին հաղորդաշարն է, այսօրվա իմ հյուրն է երգահան, հեղինակ կատարող Էդուարդ Զորիկյանը։ Բարև ձեզ, պարոն Զորիկյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ։ Պարոն Զորիկյան, նախ ուզում եմ անդրադառնանք այս օրերին հասարակության շրջանում լայն քննարկումների տեղի տված իրադարձությանը, խոսքս Վարդան Պետրոսյանի մասնակցությամբ վտարի մասին է, որից հետո Վարդան Պետրոսյանը առողջական լուրջ խնդիրներ ունեցավ, այնուամենայնիվ որոշում կայացվեց որպես խափանման միջոց կիրառել կալանքը, և սա որոշ դժգոհությունների տեղի տվեց, մտավորականներ, քաղաքացիներ ստորագրի հավաք կազմակերպեցին, ձեր գնահատականն եմ ուզում իմանալ այս իրադարձության հետ կապված։ Առաջին հերթին ուզում ցավակցություն հայտնել վթարի հետևանքով մահացած տղաների ծնողներին, բարեկամներին, հարազատներին, թե ինչ կլինի, ես չգիտեմ, բայց ինձ թվում է ինձ էլ է շատ հետաքրքրում, որովհետև նայած ինչ արձագանք, ինչպես կարձագանքի Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը, նայած ինչ պատասխան կտա, դրանից կարող ենք եզրակացություն անել մեր այսօրվա վիճակի մասին. Եթե պատասխանը բացասական եղավ, պիտի ուրեմն երկու բան փնտրենք այս ամեն ինչի տակ. Կամ սա բացահայտ պատասխան է, որ դուք մեզ համար հեղինակություն չեք, մենք ձեզ էլ չենք վստահում, կամ գործը, ու ոնց որ սովորաբար լինում մեզ մոտ արդեն տարիներ շարունակ, բոլոր հարցերը լուծում է մի անձ, Հանրապետության նախագահը։ Այսինքն, ինչ որ ձև հասկացնեմ, որ այս հարցն էլ կարա լուծի միայն Սերժ Սարգսյանը, ինչը շատ վատ է, շատ վատ է, որովհետև այս դեպքում գլխավոր դատախազնով է։ Մինչև որս նախագահի մարդկանց մոտ կա այսպիսի կարծրատիպ, որ ցանկացած հարց պետք է լուծի Հանրապետության նախագահ, ու նրա միջամտությունը ցանկացած հարցում կարևոր է։ Ինչից է գալիս այս կարծրատիպը, ինչ հիմքեր ունեն։ Սա շատ վատ երևույթ է, ահավոր երևույթ է, որովհետև նման բան կատարում էր խորհրդային միությունում Ստալինի օրոք։ Այսինքն Ստալինի շրջապատը ամեն կերպ ամեն ինչ անում էր, որպեսզի ստեղծվի այդ կերպարը, մի կերպար, ով չգիտեմ, մեր ժամանակ ասում են ժողովրդների հայրը եւ այլն, հա, որ միայն ինքը կարող է լուծել, մանավանդ այնպիսի հարցեր, երբ դա ինչ-որ հետապնդումներ են լինում, չգիտեմ ինչ, ու բազմաթիվ տենց փաստեր կան, որ դիմելով Ստալինին ասենք կարողացել են մեղմացնել կամ ինչ-որ ձև փրկել, հա, ինչ-որ մարդկանց։ Սխալ է, որովհետև եթե հանրապետությունը և որտեղ գործում աօրենք, որտեղ կան բազմաթիվ կառույցներ, ովքեր պիտի զբաղվեն իրենց վերապահված գործով, կոնկրետ այս դեպքում դա դատախազի գործն է, ինչ կապ ունի Հանրապետության նախագահը։ Ինձ ընդհանրապես դուր չի գալիս, երբ հեռուստատեսությամբ տեսնում եմ, որ Հանրապետության նախագահը ինչ-ինչ բացվող նորաբաց խանութ, փոքրիկ գործարան, չգիտեմ, եւ այլն, հա, ինչ-որ մանավանդ բիզնես, ինչ-որ պրոյեկտներ, տեսնում ենք, որ ներկա է լինում և կտրում է այդ կարմիր ժապավենը։ Ամեն անգամ նման բան տեսնելուց ես մի բան եմ մտածում, ընդհանրապես մի բան, նշանակում է, որ նա շահագրգիռ է այդ լենտը կտրելուն։ Պարզ ասած, փայ ունի այդ գործի մեջ։ Հակառակ դեպքում ինչի պիտի Հանրապետության նախագահը, այսպես ասած, իր ծանր տեղը թեթևացնի ու մի փոքրիկ արտադրության, ուրեմն բացման արարողությանը ներկա լինի, ուրիշ խնդիր չունի լուծելու։ Բայց նման վերջի տարիներին բազմաթիվ նման փաստեր, նաև բազմաթիվ փաստեր, երբ հարցը չի լուծվում այս օղակում, դիմում են Հանրապետության նախագահին։ Շատերի կարծիքով Վարդան Պետրոսյան նկատմամբ կայացված այս որոշումը արդյունք էր նաև նրա քաղաքական հայացքների ունեցած ելույթներին, ինչպես կգնահատեք օրինակ դուք սա։ Ինձ թվում է, որ Վարդան Պետրոսյանի կոնկրետ իր հեղինակությունը, իր անձը, իր մարդկային որակը
արդեն տալիս էր նման հնարավորություն, որ ուղղակի թույլտային ետ վիրահատական շրջանը անցկացներ հիվանդանոցում, տանը, եւ ոչ թե նախնական այդ մեկուսարանում, հա։ Այստեղ մի ուրիշ բան էլ կա։ Մենք միշտ պահանջում ենք, որ օրենքի առաջ բոլորը հավասար լինեն, ու ինձ թվում է վերևից արձագանք է գալիս, որովհետև մոտ մեկ ամիս, երկու ամիս առաջ եղան հայտնի դեպքերը, ու ինչ-ինչ անձանց հետ կապված կրակոցներ և այլն, ու փաստացի ոչ ոք պատասխանատվության չի ենթարկվեց։ Գտնում եմ, որ այս երկու իրադարձությունների մեջ հավասարության նշան դնելը սխալ է, որովհետև մի դեպքում ունենք դժբախտ պատահար, մյուս դեպքում ունենք կրակոցներով զինված հարձակում, պաշտպանություն, չգիտեմ ինչ, այսինքն ինչ-որ ռազմորկաներ, հա։ Ու այս երկու իրադարձությունների մեջ այդ հավասարության նշանը դնել, որ եթե տենց հա, ուրեմն օրենք եք ուզում, օրենքով սենց հա, պիտի ձերբակալվի, մինչև դատի կոնկրետ օրը, հա, այս դեպքում սխալ է նման մոտեցում ցուցաբերել է։ Ինչու և պահանջում են Վարդան Պետրոսյանի ընկերները։ Այսօր ոչ ուղղակիորեն, անուղղակիորեն պատժամիջոցներ կիրառվում են ձեր կարծիքով մտավորականների հանդեպ, մարդկանց, ովքեր իրենց ձայնն են բարձրացնում անկեղծ մղումներով։ Ամեն օր ամեն ինչ կատարվում է մեր աչքի առաջ։ Բոլորը գիտեն, այն ինչ կատարվում է։ Ազատամարտիկները հարց բարձրացրեցին, ընդհանրապես սոցիալական հարց։ Իրենց ասածը հետևյալն էր, մենք հանրապետության կայացման, անկախության, նաև Ղարաբաղի հանրապետության, հա, անկախության համար ոմանք կյանք են տվել, ոմանք այսօր հաշմանդամ են, բայց այն կեցությունը, ինչի մեջ իրանք այսօր ապրում են, ուղղակի անհնար է։ Աշխատանք չկա, նպաստները շատ փոքրաքանակ են, բայց իրանք երեխաներ ունեն, իրանք ծնողներ ունեն, ու մասին պետք է հոգալ, չէ՞։ Հասարակ բան է, մարդիկ պատրաստ էին, ոչ չեն զոհվել Ղարաբաղյան պատերազմի ժամանակ, իրանք մեղք չունեն, չէ՞, բայց իրանք գնացել էին զոհվելու, ու այսօր չի կարողանում, ասենք, երեխային դասագիր գնել կամ առջևում ձմեռը տակ հագուստ գնել, ու տեսնես, որ ձերբակալությունն է սկսվում, ինչ-որ կոնկրետ մարդկանց, կոնկրետ խոսքի համար, որովհետև գործողությունը լինում է մինչ այդ հնչած խոսքից հետո, բերման են ենթարկում, ու մեղադրանքն էլ ինչ-որ ժամանակին, երբ նա աշխատում էր պաշտպանության նախարարությունում, կաշառքավերծրել, եղբա էր, եթե նման փաստ կար, ժամանակին պատժեիր։ Ուրեմն դու այդ փաստերը հավաքում ես, սա բանը հին խորհրդային միության գործելակերպն է, ԿԳԲ-ի գործելակերպն է, այսինքն մարդկանց թողեք, թողեք թող լպտան, բայց նյութեր հավաքեք, նյութեր հավաքեք, հենց մեկը ձայնը թույլատվածից ավելի բարձրացրեց, միանգամից նյութը դրեք սեղանին ու ձերբակալեք, աքսորեք, չգիտեմ, գնդակահարեք և այլն, սա է մեր ուզածը, սա է նշանակում անկախ Հայաստան։ Ինչի համար է սա արվում։ Մանավանդ այսքանից հետո, երբ որ առաջակաշվում Տայոժնի Սայուզ, ես ասում եմ Տայոժնի Սայուզ, որտեղ այդ միության մեջ նման երկրներ են, երկրներ, որտեղ ոչինչ չկա, բայց մեծ ցանկություններ ունեն չկորցնելու կայսրությունը կամ նորից միավորելու բոլոր հանրապետությունները մեկ հոգու ձեռքի տակ, հա։ Մենք գալիս ենք մի վիճակի, շատ մարդիկ, մանավանդ տարիքով մարդիկ, ասում են, եթե սա էր անկախ Հայաստանը, ուրեմն սա մեզ պետք չի, խորհրդային միության ժամանակ ավելի լավ էր, որովհետև նույն ձերբակալությունները կատարվում էին, նույն պատիժները, նույն անմեղ մարդիկ հայտնվում էին բանտերում, տարբերությունն այն էր, որ այն ժամանակ բոլորը աշխատանք ունեին,
գոնը մինիմալ այդ կենցաղային խնդիրները կարողանում են լուծել։ Եթե այսօր նույն բանն է, բայց մենք արդեն չենք կարողանում մեր երեխաներին պահենք, մեր ծնողներին տեր կանգնենք, ուրեմն մարդիկ ասում են, սա մեզ պետք չի։ Սա փաստացի են վիճակը, որի մեջ հայտնվել ենք, շատ ավելի վատ վիճակը, քան խորհրդային միության հանրապետություններից մեկը կայսրության անդամ լինելուց մեկը, հա։ Այս ամենը չարվում է, որ Պուտինի այդ ծրագիրը իրականացնելուց մեծ դժգոհություններ չսկսվեն, կոնկրետ մեր հանրապետության ներսում։ Ասեմ ավելին, նույնիսկ համոզված եմ, որ Պարուհի Հարիկյանի վրա այդ կրակոցը հենց այնպես չէր, որովհետև Պարուհի Հարիկյանն է անկախության սիմվոլը Հայաստանի Հանրապետության։ Դա ոչ Լևոն Տեր-Պետրոսյանն է, ոչ Քոչարյանն է, առավել ևս ոչ Սերժ Սարգսյանը։ Հիմա եթե մենք անկախ ենք ու կայսրությունը ուզում է նորից զրկի անկախությունից ու միացնի իրեն, հա, Հայաստանի Հանրապետությունը, միանգամից չի կարելի այդ քայլը անի, պետք է նախապես մի քայլ անի, ստուգի, ինչ արձագանք կլինի։ Ու ըստ երևույթին խելոք մարդիկ, հին ԿԳԲ-ի աշխատակիցներ նման առաջարկ էին արել. կրակեք անկախության սիմվոլի վրա, եթե ժողովուրդը ոտքի կանգնեց, ուրեմն անհնար է կայսրությունը վերաստեղծել, իսկ եթե ոտքի չկանգնեց, շատ հեշտությամբ կարելի է զրկել անկախությունից ու կցել, սարքել կցորդ, նույն այս դեպքում մաքսային միության միջոցով ռուսական կայսրության։ Այսօր կարծես բոլոր ընդդիմադիր ուժերը, մարդիկ, ովքեր որևէ բան փոփոխելու ցանկությամբ բարձրանում են հրապարակ, արհեստականորեն կամ, չգիտեմ, վարկապեկում են իշխանությունները այդ մարդկանց կամ ստեղծում են իրավիճակ, որ հենց հեղափոխականներն ու ընդդիմադիրներն իրենք են իրենց վարկապեկում։ Շանթ Հարությունյանը գոնե փորձեց ինչ-որ բան անել, ինքը չվերցրեց իր վրա պատասխանատվություն հրապարակում հավաքել 10,000, 50,000, 100,000 ժողովուրդ մի ամսվա ընթացքում, ու հետո այդ ուժը ուղել դեպի Բաղրամյան 26 կամ դեպի ուժային կառույցներ կամ դեպի, հա, Շանթ Հարությունյանը ասում էր, ես այս մի փայտով գնալու եմ ու կռիվ տամ այդ տանկի հետ, այդ ատոմային ռումբի հետ, որովհետև այն ինչի համար ես կռիվ եմ տալիս, սա է մեզ պետք։ Ու այսօր վախենում եք, որ վաղը թշնամին կհարձակվի, ու հետ էլ բերում եք որպես արդարացում, թե ինչի համար ենք մտնում ռուսի թևի տակ, որ ռուսը մեզ պաշտպանի։ Այդ ռուսի թևի տակ եք, ինչի անկախացակ։ Ինչու, որ բյուջեն գրպանեք, որ դղյակներ սարքեք ու ձեզ, չգիտեմ, իշխանիկներ զգաք։ Պուտինը մյուս ռուսական, Ռուսաստանի քաղաքական գործիչները հաճախ խոսքի մեջ ասում են այս փոքրիկ թագավորիկները որտեղից ծնվեցին, որտեղ տեսնում են, որտեղ հարգում են այն մարդուն, ով իրոք տենչում է։ Այսօր Շանթ Հարությունյանը Պուտինին մոտ ավելի մեծ հարգանք ունի, ես համոզված եմ, քան Սերժ Սարգսյանը, քան վարչապետը, քան մնացած բոլոր պաշտոնյաները, ովքեր իրավունք չունեն ժողովրդի անունից շփվել այդ մարդկանց հետ, գոնե պատմությունից դասեր քաղեն։ Գիտեք, դարեր առաջ, երբ թագավորական, այսպես ասած, դարաշրջան էր, հա, թագավորություն ներգոյություն ունեին, իհարկե այն դարերում էլ են ինքնակոչ թագավորներ եղել, բայց մյուս պետությունների թագավորները այս ինքնակոչին երբեք բանի տեղ չեն դրել, որովհետև այն ժամանակ չափանիշը կապույտ արյունն էր, իսկ ինքնակոչի արյունը կապույտ չէր։ Դա էր սկզբունքը, ով պիտի պետության գլուխ լինի։ Ներկայիս դարաշրջանում սկզբունքը ժողովրդավարությունն է։ Ինչ է նշանակում ժողովրդավարություն։ Պետության գլուխը պիտի լինի նա, ով արտահայտում է ժողովրդի կամքը։ Այսինքն, ընտրվելը, այն, որ չի ընտրվել նախագահը, մենք գիտենք, նախորդն էլ, մեր օրյա նախագահն էլ, հա։ Սա ինչ է նշանակում։
Սա նշանակում է, որ այն պետությունները, որտեղ գլխավորում են ընտրված մարդիկ, հա, կոնկրետ նախագահ և մյուս ընտրողի պաշտոնները, իրենք բանի տեղ չեն դնում մեր նախագահին, որտեղ ցանկացած ժամանակ ասում են, ով ես դու, դու ում կարծիքն ես արտահայտում, իրենք են դառնում մեր ժողովրդի կամքը կատարողները, ոչ թե քո երկրի նախագահը։ Հիմա կասեք, թե եթե տենց էր, թող դիտորդները, ասենք, ուրիշ եսրակացություն գրեին, հա, ընտրությունների ժամանակ, իհարկե իրենց ձեռնտուը, որ ինքն է կոչը նստի գահին, սիմվոլիկ ասաց, հա, դառնա նախագահ, իհարկե ձեռնտուը, որտեղ հենց սա տալիս է իրենց հնարավորություն ցանկացած ժամանակ, երբ իրենց պետք է մեր նախագահին նստեցնեն տեղը, ասեն, նստի ու ձեն չանես, ոնց կասենք, նենց է կանես, որտեղ դու ոչ ոք ես, դու չես արտահայտում ժողովրդի կամքը։ Ու այսքանից հետո հանրապետության նախագահը ուզում է, որ բոլոր հարցերը ինքը լուծի։ Պարշի պատճառը ո՞րն է։ Ինքնա գնահատական տալն է։ Սա կոմպլեքս է, մեծ մարդկային կոմպլեքս է, որ ինքը գիտի, որ ոչ մի բան է, ու ուզում է ինչ-որ բան լինի։ Այսինքն բոլոր հարցերը կբերեք, ես կլուծեմ։ Կասեմ, հա, լուծում կստանաք, ասեմ չէ, ուրեմն Վարդանը կնստի, ուրեմն Շանթը կնստի, ուրեմն Վաղը ում ուզեմ կնստացնեմ եւ այլն եւ այլն։ Թող ինքը չմտածի, որ Ստալինից ուժեղ մարդ է, թող չմտածի, որ ռուս ցարից ուժեղ մարդ է, ժողովրդի համբերությունը, որ վերջանում է, իսկ ուշ թե շուտ համբերությունը վերջանալու է։ Սասունցի Դավիթի արձանի տակի այն բաժակը լցվելու է, որ լցվեց, ահա որ բաներ է լինելու։ Այդ կատարվի այն, ինչ որ դասական ֆորմուլայի մեջ է գրված. հեղաշրջում, քաղաքացիական պատերազմ, որից հետո նոր արդար ընտրություններ։ Մենք միշտ ասում ենք, մենք անցանք այդ շրջանը, քաղաքացիական պատերազմ չեղավ, որովհետև ուրիշ հանրապետություններում եղավ, նույն Ռուսաստանում եղավ ի վերջո։ Միշտ ասում ենք, մեզ փրկեց պատերազմը, որովհետև պատերազմող երկիր ենք, դրա համար միավորվել ենք, թշնամու դեմ ենք բոլոր ուժերը, հա, մղում եւ այլն։ Բայց բանից պարզվում չէ, դասական բանաձևերը պիտի աշխատեն։ Եթե էդ են ուզում, իրանք դրանք կհասնեն։ Շնորհակալ եմ, պարոն Զորիկյան, հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալ հրավերի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա համար նախատեսել ենք այս կանը, կհանդիպենք հաջորդիվ, ցտեսություն։